Onyx is. Onyx is. Վերջի հիմա ինչ կա ընդհանուր տուֆից գեղագիտության առումով շատ սիրում եմ, բայց ստեղ մնում է հասկանալ, չնայած սկզբունքորեն պետք է ծառայի այս ճանապարհի նագրուսկեն, ինչա որ մի հատ էլ հեպուս տուֆը չդիմա, որ ինտենսիվության ճանապարհն է, որտեղ դուք էդ էլ պետք է արդեն անդրկեն, ստեղ ասֆալտանելը դաժե տեխնիկան չէ, չէ, բայց նպատակահարմա վեր չի, որտեղ ասֆալտ բանը անձրևը շատ ուժեղ պտում, այլուս Բարև եք։ Լավ է, ի՞նչ անում եք։ Ես ուրիշ գնում եմ։ Աչքի բժշկին։ Ինչ ուղի աչքի։ Հա, շատ դժվար։ Բարո, ի՞նչ ա եղել երախով որ գնում եք բժշկի։ Աչքերի համար եք։ Ի՞նչ ա եղել։ Ասմա հերախո շատանա եմ բանացա։ Դե պետք է մի քիչ։ Մի քիչ քիչ նայես։ Լավ, բարի ճանապարհ։ Զան ռոքի։ Սա ասֆալտի ստանգա թե հանգապան։ Հանգա։ Եթե հավաքագից մի քիչ ա։ Չէ, բայց դե մենք ասավելի շատ կդիմանա քան ասֆալտ։ Եկեք։ Որտեղպես իրանք բետոնով են արել, էլի։ Հա, ասֆալտը սելավից անձրևից արած կողք, միտեղ տակը մտավ, սաղ կողքի կտա։ Ստեղ եթե խախտվի, այդ մի հատվածը կարելի է հանել նորից դնել։ Thank you.